հայկական համայնապատկեր մուսիկային անվանակարգում մասնակցում է «Անպետքը» ֆիլմով։ Ֆիլմը, ինչպես արդեն ասացի, հայկական համայնապատկեր ունի ներքին բաժանում, այնպես որ ֆիլմը մասնակցում է հայկական համայնապատկերի կարճամետրաժ բաժնում։ Խնդրեմ արշակը ներկայացնի, մենք ֆիլմը ցուցադրել ենք նախապես լրագրողների համար նախատեսված ցուցադրությունների ժամանակ, այնպես որ մեր լրագրողները հասցրել են տեսնել, և հիմա խնդրեմ, որպեսզի արշակը շատ համառոտ ներկայացնի ֆիլմի մասին այն ամենը, ինչը որ ֆիլմում չկա, այսինքն արտադրական պրոցեսի, որովհետև գիտեմ ինքը հետաքրքրական է, արտադրական իմաստով է, քանի որ առաջին ֆիլմն է, որը նկարահանվել է այդպես crowdfunding-ի սկզբունքով, դե ինչ է crowdfunding-ը, դրա մասին կպատմի արշակը ավելի մանրամասն, և այդպես, հետո արդեն հնարավորություն կունենանք հարցապատասխանի միջոցով խոսել և քննարկել նաև ֆիլմը։ Շնորհակալ եմ Հրանտի համար, ասեմ, որ ֆիլմը իրոք առաջարկում Հայաստանում, որով ֆիլմի ֆինանսավորումը արել է ամբողջ, ֆիլմի ֆինանսավորումը ամբողջությամբ արել է հանդիսատեսը, ժողովուրդը, հասարակ մարդիկ, հասարակ ուսուցիչներ, աշխարհս գրած հայեր, նաև այլ ազգիներ, իմանալով ֆիլմի գաղափարի մասին, որ ֆիլմը կոչված է պայքարելու ինքնասպանությունների դեմ, ֆինանսավորել այս ֆիլմը, Facebook-ի միջոցով դիմել ենք, որ կա այսպիսի գաղափար, ուզում ենք ֆիլմը նկարել, և մեկ ամսվա մեջ մոտավորապես 2 միլիոն դրամ հավաքվեց, որով ինձ սկսեցին նկարահանումները և պարտասով ասկեցին հավաքվել։ Հատկանշանակալ եմ նրանով, որ հիմնականում մասնակցում էին այդ դրամ հավաքին ոչ ապահով խաղի ներկայացուցիչները, այսինքն մարդիկ իրենց հացից կտրելով նույնիսկ գումարի փոխանցում, որպեսզի այս պրոյեկտը, այս նախագիծը իրականանա, և դրա համար ես առաջնակիցն շնորհակալ եմ հենց ժողովրդին, մարդկանց, մարտահրավերին։ Ավելացնելու բան չունեմ, երևի չէ, ֆիլմի 10 րոպե ա, ֆիլմից չեմ ուզում պատմեմ, որտեղ էլ պատմեմ իր մաս չկա, պեծանել։ Այո, կարելի է խնդրում նախապես լրագրողներին ներկայանալ, ներկայացնել լրագրող Յոսիֆ Որդերից։ Միապես ձեր հարցը։ Այո, ինձ ասել։ Պատահական հասարակ ներառումը որպեսզի հարկավ է ինքնասպանություն է կանխի, այդ եղել է, որ կոնկրետ մեկը մոտենա, արձավանքներ հետ ֆիլմի, ինչ-որ մի լրատվամիջոց հասվելու որ 500,000 ռեսպոնս կա, ոնց որ եվ էլա, դիտումները 500,000 երասե, որը շատ իհարկե կանչեն միամերի համար, աշխատակազմի համար, տեսակոզակազմի համար, եղել են իհարկե մարդիկ, ովքեր ունեք մի մարդ տրամադրեց մեզ 400 դոլար, որը մեզ գումար էր ամբողջում, և հետո պարզվեց, որ նրա որդին ինքնասպոնա է, շատ ծանր պատմություն էր, և նաև որ գումարը տրամադրում է, շատ ուրախ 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 վերջում սկսեց, հուզվեց սկսեց դացել, ասեց իսա անումը, որպիսի մեկ ուրիշի որդին էլ չանի, են ինչ ուր արեցին որդին։ Շատ ծանր պատմություններ եղ անընթացքում, ես նույնիս չեմ ուզում դրանց անադառնալ, որտև մարդը հոգիկանի վրա ազդում է։ Իսկ արդյոք եղել է մեկը, որ ֆիլմը դիտելուց հետո հետեկամներ այդ սխալ քայլից, ես չեմ կարող ասել, մենք այդ հույսով ենք նկարել, մեր ամենամեծ մրցանակը ես միշտ ասել եմ կլինի հենց այն, որ թեպս մեկ մարդ հետեկամների այդ սխալ քայլից, մնացած մրցանակների իմ համար այդ կան նշանակություն չունի։ Հարցեր, կարծիքներ, ֆիլմի վերաբերյալ։ Նրանտական Մերի Հունանյան հարցրեց հետևյալն է. Ինչու՞ ինձ նման թեմատրոն, ավելի թեմա, խոսելի թեմաներ, ինչու՞ ինձ ինքնասպանության թեմա, ընտրեցիք ես չի լեմ, եթե դրանից ավելի խոցելի թեմաներ, ասինքն որ նա հնարավոր է, որ ավելի խոցելի թեմաներ, ասեմ ձեզ, ֆիլմը նկարել անցած տարի և անցած տարի ամռանը և աշնանը չկար այդպիսի օր, որպեսզի մեր փոքրիկ Հայաստանում չվերանցվեր ինքնասպանության գոնե փորձ, նույնիսկ մեկ օրվա մեջ 2-3 ինքնասպանություն լինում, և ես այդ ընթացքում
ինձ մեղավոր է զգում, որ այս գաղափարը եթե չեմ իրականացնում, որովհետև ես մասնակցել եմ սպանսորների այդ մարտած դեմը, որ առաջ ուզում եմ, որ այս ծրագիրը իրականանա եւ Աստծո աստվածի բերի ոչ երևի հաստատ աստվածօգնես, որպեսզի դա աշատ արա եւ որ ես այդպես բան չեմ եղել, ես դուքին թվադրում ես, որ այսպեսի գաղափար կա, մեկ էլ մեկ ամսամի ուզած նմանից մի բան էլ ավել, աղաքում ու շատ առատ, ես մի օրինակ միշտ բերել եմ Գավառից ուսուցչուհի 30,000 աշխատավարձով, խնդրեց ասեց, սպասի, աշխատավարձս ամսի մեկին ա, ես գումարկը բերեմ, ու հետո նստել էր երթուղանի տաքսի, եկել էր Երևան, որից իր 30,000-ից 10,000 դա հետենի բյուջեին, դա պարտականությունը արդեն մեծ փոքր է, ճիշտ է, ծանր է, շատ ծանր բերել, որ նման պարտականություն ես ստացել, մարդի իր երեխայի հացից կտրել, որպեսզի դու անես մի բան, որը հույսում ես, որ կօգնի մարդկանց։ Սա այսպես է, կամ մենք ստեղծագործական բանի վրա չենք կենտրոնացել, ինչքան որ արագ անենք, հասնենք ժողովրդին, թեկուզ մեկ մարդ նորից ներկրվել, թեկուզ մեկ մարդ հետ բանի հավոր քայլից։ Իսկ դե ինչ կանեմ, ավելի շատ ավելի ցավալի թեմաների, չգիտեմ, երևի բոլոր ցավալի թեմաներին էլ պետք է որ այսօր անդրադառնալ, ինչու՞, որովհետև ցավոք սրտի այսօր դարը փոխվել է եւ մարդիկ չեն կարդում, հոդվածներ չեն կարդում, ասենք 3-4 տողից ավելացրած որևէ խորհուրդ կամ հոդվածներ ալարում են երևի կարդում, ըստ տեսողական եւ ինչի կարճամետրաժներ են ես ընտրել, որտեղ ֆիլմերը լսել են մարդիկ, ասենք երկու ժամանակ ֆիլմը դժվարությամբ է նայում, թե գուզի լավ ֆիլմ են, իսկ կարճամետրաժը եթե դու սեղմում ես, կարողանում ես տեղավորել ասելիքդ եւ դա մատուցել ժողովրդին, հանդիսատեսին, ապա դա օգուտ տալիս է մարդը նայում է հենց միայն նրա կարճության պատճառով, եւ եթե դու կարողացել ես ասելիքդ դնել այնտեղ, ապա ստացվում է, որ դու այդ ասելիքը դեռ հասցրեցի, ասելիքը դիմապատակին ծառայեց։ Եվ այսօր եթե ցավոք թեմաներին ֆիլմերով առնադառնան, վատ չի լինի, ոչ թե սերիալային ձևով, ասենք եթե տարիներով սպասես, թե ինչ ուզել ասի, այնպես եթե թեման կլինի հասարակ, ասելիքը լինի բարի, եւ ես գիտեմ, որ արվեստը կոչված է բարին մատուցելու, բարին սփռելու և լավը տարածելու համար, ինչու՞ չէ, այդ միջոցով կտոր տարածվի ժողովրդի մեջ, այսօր երեխաներին դրա բարիքը շատ է, որտեղ չկա շատ, համացանցում, ոչ թե ծուսում, ամեն ինչ է չի լցված, մեկի եթե հնարավորություն կա, մի մեկի մեջ այդպես բարի մատուցեն ժողովրդին։ Շարունակություն նախատեսում եք ֆիլմին, որովհետև ընթացքը տալիս է, որ շարունակությունը պետք, որ ինչու հենց այս, ինչն է հիմնական պատճառը, սոցիալականը, թե անձնականը, եւ համադրելով, որ կան էլի մարդիկ, որ նման սոցիալական վիճակում են, որոշում են, բայց չեն գնում, ինչը կանխեց նրան, այսինքն զգացում է, որ շարունակությունը պետք։ Ճիշտ ասած, ֆիլմը 25 րոպե անց է եւ այսօր տարբերակը կա, շարունակությունը տարբերակը համասանցում կա, տեղական, ոնց ասած, հանդիսատեսի համար, ես որպես ռեժիսոր իհարկե վերջում արդեն իմ ռեժիսորական մոտեցումը այն է, որ ֆիլմի կեսը ես կտրել եմ հանելու, թե ինչ ա լինում դրանից հետո, բայց համացանցում շատ մարդիկ գիտեին, ներդնողները մանավանդ գիտեին, որ կա շարունակություն, որտեղ իրենք մասնակցում էին, ես իրենց ուղարկում էի ֆոտոները, նկարները, այսինքն ամբողջ ընթացքը ես այդ ժողովրդին մոտ 300-ից ավել մարդ մասնակցել, ռուս մեկլայի, հնդիկ կարելի չեն, ես իրենց տեղակ եկա միջատակով, որտեղ ես իրենց ասել, եկեք միասին անենք այդ գործը, եւ նրանք խնդրեցին, որպեսզի ես տեղադրեմ նաեւ այդ տարբերակը, ճիշտ է, վերջնական այսպես խմոր դեր ինքը լրի ձայնային ինչ-որ խոտաններ, բաներ կլինեն մեջը, որտեղ դա աշխատանքային տարբերակը, որ ես ուղղակի նայել եմ, հետո ասում եմ կտրեք ես մարդը գցեք, այդպես այդ տարբերակը իրենց ընդհանրապես տեղադրված է համացանցում իմ YouTube-յան մեջով, հանգիստ կարող եք դիտել եւ ձեր ասած թե ինչի ոնց ա որտեղ զգացու պահանջը կար դրա էլի, նայեց հետո պահանջը զգացու, դե իմ նպատակը ասեմ դուք ինչի այդ դեր վերջանում, ու շատ կարեւոր է որ հանդիսատեսը ֆիլմը նայելուց հետո այսօր քի է մեկը որ ինձ չառաջարկի իր ավարտը, բոլորը գասեն ինչ որ ավարտ են առաջարկում, ասում են այլ դապներ որ այսպես լինի,
Ես դա ֆիլմի արժեքը, որ իրենք իրենց ավարտն են ուզում տալ ֆիլմի, թող ամեն մեկ իր ձևով ավարտի ֆիլմի իր մեջ։ Շնորհակալություն։ Սեբակ, հետաքրքրեցի, հետաքրքրեցի ֆիլմի ճարտարագանքի գտել օտարել գրացի, հա, հանդիսատես, որտեղ ես տեղական ինչ-որ մասնակցել եք, չէ, փառատոնին։ Հա, ճիշտ ասած, ոչ մի փառատոնի ես անձամբ չեմ ունենում, նույնիսկ եթե իհարկե ես հայրենական փառատոնի մենը, հա, ես որտեղ մի քիչ ուրիշ ձև եմ վերաբերվում ամեն ինչին, ուրիշքան ֆիլմը նկարում եմ հանձնում հանդիսատեսի դասին, եւ ես չեմ զբաղվում դիմով, երևի դա ինտերյուցն է, ըստ պարտասով ունի անդամները զբաղվում են, ասեմ ձեզ, դրսում օրինակ է հասկանում, կար գերմանացի, հա, ինձ կողքնի ժյուրի, գերմանացի երևի ժյուրի անդամը ասեց անթերի գերազանց ֆիլմա, լեհերը ուրիշ մոտեցում ունեցան, նրանք ասեցին, որ տխուր ավարտը, իսկ իրանք սիրում են կարճամետրաժները, որ վերջում ամբերման ծիծաղես, լեհական ֆիլմերը այդ բանը ունեն, իսկ արտասահմանում նկատեմ, Ռուսաստանում շատ մեծ արձագանքը Քիֆլիսից նոր են գալիս, այնտեղ ուղղակի մի տարի է ֆիլմը թնդում է մեր հայկական համայնքում, եւ ամեն անգամ, որ գնում ենք, մեզ հերոսների նման դիմավորում են, հերոսների նման ճամփում դեմ շատ հաճելի է, նոր հենց երեք գիշեր ենք վերադարձել դերի, երկին անգամ հրավիրվել ենք, հա։ Մնացած տեղերը ճիշտ Ամերիկայում գիտեմ, մենք ես չեմ զբաղվում հարցերով, ինչպես ասեցի, ճիշտ ասած տեղերը չեմ, եւ չի ցուցադրվել ոչ մի փառատոնի, բացի մեր հայակումը, ձեր կողքը նստած ֆիլմի հերոսը, Գևորգի Հովակիմյանը դա կատարյալ դերասան է, ես ուղղակի նրան այդ կերպարում ոչ մեկ չէ պատկերացնում, բայց իմ կինը Զարուհին ասեց, որ ընտրության ժամանակ իմ ֆիլմի դիրեկտորն է, հա, ոնց որ ասեց, ինքը ասեց, որ ժորիկին տեսնում է, ես էլ տեսա, որ իհարկե ամբողջ այդ բեռը ժորիկը գրում է ռուսերին, այո, ֆիլմը նրա վրա է, եւ այդ է նաեւ պատճառը, որ ֆիլմի երկրորդ կեսը հանվեց, որտեղ ընդեղ արդեն կան շատ դերասաններ, մի տեսակ ժորիկի այդ ուժեղ խաղը ստվել էր գցում բոլորի վրա, եւ իհարկե նա կատարյալ անդ արեց իր գործը, նրա շնորհակալություն նրան, հա, մենք միասին կարողացանք հասնել հաջողությանը, շնորհակալություն իհարկե։ Ինչո՞ւ այլ հարցեր։ Ընթացքում կարող ենք նորից անդրադառնալ, երկրի հետ հարցեր ունենաք, ես ասեմ, որ մեզ միացավ նաև Վիկտորիա Ալեքսանդրյանը մի փոքր ուշացումով, ով ներկայացնում է հոգաբարձուն ֆիլմը, նորից այդ կնդրային ամբերի կարճամետրաժ համանակարգում, ընդհանրապես ներկայացրեք ֆիլմը, ֆիլմը ցուցադրել էինք նորից մամուլի համար նախատեսված ցուցադրությունների շարքում, այսօր կարելի է ներկայացնել ֆիլմը եւ սյուժեի իմաստով եւ դեմոկրատական հետաքրքրական ինֆորմացիա ունի։ Ինչպես կարծում եք։ Ֆիլմը նկարել եմ այսօր տարի, ես ինքս ուսանում եմ Կոլումբիայի համալսարանում, Նյու Յորքում, կինոյի բաժնում, արդեն տեղափոխվում եմ երրորդ կուրս, ինքս ուսանող եմ կինոյի բաժնում ուսանողը, եւ մեր դպրոցում մենք ամեն տարի կինոներ ենք նկարում կարճամետրաժ, և եթե պետք է նկարել կինո, որոշեցի Հայաստան գալ, Հայաստանի մասին մի պատմություն նկարել, եկա, պատմություն չունեի, շատ փնտրում էին, ու իմ ընկերներից գործընկերներից մեկը, Բենյամին Գևորգյանը, ինձ մի չոր կյանքից մի պատմություն պատմեց շատ մի միջայլով, ու ես ասացի, ես ուզում այդ նկարել, այսինքն կինո նկարել հիմնված է իրական ներկերի վրա, ու այսպես սցենար գրեցինք միասին, ես նկարեցի։ Ո՞նք կներկայացնես սյուժեն, որ շատ երկուսից։ Սյուժեն, ուրեմն մի դոկումենտալ ռեժիսոր, դոկումենտալ կինոյի ռեժիսոր, որոշում է կինո նկարել մի հոգաբարձուի աշխատանքի մասին, այսինքն ընդհանրապես հոգաբարձուների հոսպիս հասկացություն, հոսպիսի աշխատողների մասին, և նրան հանդիպելով նրանք գնում են, ծանոթանում են, և արդեն պետք է որ սկսեն աշխատանքը, բայց այդ հոգեբարձուի հետ ինչ-որ կոնֆլիկտ է առաջանում իրենց մտածելակերպի և աշխարհայացների, որտեղ որ հոգեբարձուի աշխատանքը շատ յուրահատուկ է, իսկ ռեժիսորի ամբիցիաները և նրա հիմնական ոնց որ տեսնականը մի քիչ այլ էր, և նրանք ինչ-որ կոնֆլիկտի են հասնում,
Ու այդ փոքր կոնֆլիկտի մասին է, ինքը վերջաբանը շատ փոքր է, հատուկ եմ այդ փոքր վերջաբան դեր, չգիտեմ բազմակետած է, ինչ է ինքը ես ներկայացնում, բայց ուղղակի ցանկացել եմ, որ մարդիկ մի պահ մտածեն այդ շատ անտարոց մասնագիտության ու այդ արվեստի ու տարբեր ուրիշ մասնագիտությունների էթիկայի մասին։ Ընդհանրապես մահի շուրջ է կինոն, բայց մահի մասին չէ անցանցակապես, այլ հենց այդ էթիկայի և էգոիզմ, պրոֆեսիոնալ էգոիզմի և պրոֆեսիոնալ ամբիցիաների մասին է, այսպես ասեմ։ Դժվարությունների բախվեցի ես դեմ նկարահանումների շուտալը։ Դժվարություններ եղան, որովհետև առաջին անգամ էի Հայաստանում նկարվում, դերասանների ծանոթ չէի, նկարահանման խումբել էի Մանկալիսին։ Հիմնականում հենց այդ դժվարությունները էին արտադրական, բայց շատ միահամուռ, շատ ընկերական աշխատանքային խումբ ստեղծվեց, որ մենք նկարահանում ենք, թե ում չէին ուզում գնային, ասում են մի քիչ էլ մնանք, մի քիչ ժամանակ անցկացնենք, այդքան լավ էր ամեն ինչը։ Բայց այսինքն դժվարություններից հետո շատ գեղեցիկ նկարահանման պրոցես եղավ։ Եվ ամենամեծ բարդությունը դերասանների հետ աշխատելն էր։ Դերասանների հետ աշխատանքի բարդությունը։ Ես քանի որ ուսանում եմ Ամերիկայի սիստեմով կամ ինչ-որ ուսումնասիրում եվրոպական և ամերիկյան արժեքներ և դերասանները միշտ աշխատել եմ ամերիկյան դերասանների հետ, միանգամից տարբերություն զգացի, ու ինձ պետք է շատ մանր խաղ, եթե այդպես կարելի ասել, շատ չզգացվող խաղ է ինձ պետք։ Ու ես այդ խաղը ստանալու համար շատ զրուցեցի դերասանների հետ, որ մենք իրար հասկանում, որ նա Մարգերիսի վրա Չերևա, նաևի ներքինից է կողքա։ Երևի թե ստացվեց, ես մոտ կարծում եմ, որովհետև դերասանները շատ ոցաբարվեցին, և միջակումը ասում եմ միաժեցին։ Արդեն պլաներ ունեմ առաջին դիամետրաժը։ Կոլումբիայում արդեն ներկայացրեցիք ֆիլմը։ Կոլումբիայում ներկայացրել եմ իմ դասախոսական կազմի, ցուցադրվել է, այս առաջին փառատոնն ավ ու անցել եմ, պլանավորվում ուրիշ փառատոնների նաև մասնակցել, այսինքն կարիազը պրեմիերան է կինոյի, մեկ անգամ ցուցադրել եմ Նյու Յորքի հայ համայնքի համար, մեր Կոլումբիայի համալսարանի ներսում և Նյու Ջերսիի հայկական եկեղեցում։ Ինչ եմ հարցեր։ Ֆիլմում ռեժիսորը ինչ-որ փորձությունների հոգեբանական միջով անցնում, որպեսզի կարողանա նկարել։ Ակամ այդ ասոցացումը հենց ֆիլմի ռեժիսորի դեպքում ձեր է։ Դուք ինչի միջով եք անցել, այսպես ասած, մահը ճանաչելու կամ ինչքան էր ասում եք մահի մասին, ինչի կենտրոնում ես դերասաններից ամենասկզբից կենտրոնացան հենց այդ մահի գաղափարի վրա, ես ամենասկզբից ինձ ուղեի բաներ, որ մահի մասին բացարձակ կինոջան նկարում ու մահի մասին այն մտածելակ, այն մտածմունքներ, այն հասկացությունները, որ ես ունեի, ես նկարման պրոցեսից շատ առաջ եմ հասկացել ու մեջս արդեն դրել, այն ինչ որ ինձ պետք է։ Ես որ նկարումը սկսվեց, ես այդ մահը մի կողմ դրեցի և մեկ աշխատում էի պատմության վրա, որովհետև այդ թեման շատ ծանր է, ինքը ծանրացնում ու բացի դրանից կարճամետրաժ կինոնկարը ես չէի ուզում ստանալ ծանր հոգեբանական զարգացնող կինո։ Բայց ինչ կապված է մահի դիտակցելու հետ, նախքան կինոնկարելը ես գնացի Սուրբ Սարգիս եկեղեցի, խոսեցի տարբեր քահանաների հետ, նրանք ոստիս ունեին իսկապես, դա քանի որ իրական պատմություն, նրանք ունեին ոստիս և ունեին հոգագարություններ, այդ հոգագարությունների գլխավոր կազմակերպիչի հետ խոսեցի, գնացի տարբեր տեսակի հիվանդանոցներ տեղկանակի կենտրոն, հայ-ամերիկյան այնտեղ, տարբեր հիվանդանոցներ, տարբեր բժիշկների հետ խոսեցի, այդ ամբողջ ինձ հետաքրքրում էր, ես այդ ամբողջ ինձ մեջ հավաքեցի ու վերջ, ու դրանից հետո արդեն նման ինքը իր պատմությունով իր անունս գնաց։ Ինչեմ, ավեցեք։ Իր Դանիլյան առաջինալի, հարցը զորաբերում է երկուսի ձել, արդեն երկրորդ արտելիսն է ինչ լսում ենք ու անդը դարձարձվում է մահվան թեման, այսինքն չորս ֆիլմերի մեջ ակնհայտ մահվան թեման է։
Ուզում եմ հասկանամ ինչ է դա ձեզ տալիս, միգուցե դա հեշտ է, միգուցե սկսելու համար ինչ է դա ձեզ տալիս, այսինքն ինչի հենց մահվան թեման է անդհատ արձակվում մեր ֆիլմերում անվան կարճում է դրոշ։ Ես ձեզ հասկանում եմ, դուք տեսել եք ֆիլմերը։ Ես եթե կարելի է պատասխանեմ, ճիշտ ասած չգիտեի, որ շատ է արձակվում, բայց գիտեք, օրինակի համար ասեմ, ամեն մի լուսանկարիչ, երբ որ ինքը նոր է սկսում, առաջին հերթին սկսում է ծերերի նկարել, երեխեքի նկարել, հետո անցնում է հեծանիվների, դա ոնց որ ծնի սկիզբ է, որ բոլորը դրանով գերվում են, չէ, դա հետաքրքիր է, դա գեղեցիկավայ, ինչ ծեր մարդը նկարել, բայց ինքն երեխա նկարել։ Մեզ հենց համասարում սովորեցնում են, որ դա հանգարճ չնկարեք, չի կարելի, որովհետև բոլորը դա են նկարել, պետք է դուրս գաք այդ շրջանակներից, մեր լուսանկարչության ասախոսն է դա ասել։ Ու հենց կինոն դրա մասին է, որ այդ դոկումենտալիստը փորձում է հենց մարը նկարել, ես դրա դեմ եմ ու դրանով կարելի ասել հենց այդ կինոն, կարելի ասել այդ խոսքն է ասում, որ պետք չի այդ նկարիչի արվեստագետի ամբիցիաներով ընկնել, այդ գեղեցիկ ինչ-որ հեքիաթի, ոչ թե հեքիաթի, այլ ինչ-որ միստիկայի հետևից ընկնել, որտեղ չես կարող, հաստատ չես կարող նկարել մահը, ոչ թե հասկանալ, թե մահը ինչ է, որովհետև դա այնքան ներկուստ ինչ-որ մի բան է, ինքը գեղեցիկ է, ինքը շատ գրավիչ է, բոլորը գերվում են, ուզում են ինչ-որ մի բան նկարել պարտադիր մահի վերաբերյալ։ Հիմա կարելի ասել հակամահը, եթե կարելի այդպես ասել, ու այդ դոկումենտալիստի չստացված մի փորձ է։ Ես ասեի, որ քանի որ մահը նախ կյանքի անբաժան մասն է, ինչպես իր ծնունդ է, մեկումից արիցը, մեկումից արիցը, բայց մի ֆիլմ է, եթե դիտեք, դուք ես ոչ դու մահվան մասին է, այլ ոչ ծնունդի մասին է, դուք է չի, և եթե այդպես մենք դիտեն մահ ասել, քանի որ ինչպես ասի մահը կյանքին անբաժան մաս է, աշխարհում նկարված ֆիլմերի երևի 95%-ը կարելի ասել մահը կամիջ է, և դա կարող է լինել պատերազմական ֆիլմ, դա կարող է լինել սիրո ֆիլմ, դա կարող է լինել հիվանդություն, ինչի մասին մտածես, քանի որ դա կյանքի առօրյայի մի մասն է կազմում, հնարավոր չի առանձնել, ասում եք հնարավոր է, հնարավոր է, բայց կոնկրետ մահի վրա չենք հիմնվել, և ընդհանրապես մենք ասելիք հենց նա է, որ պետք չի գնալ դրան, այն Աստված քեզ կուզել, Աստված է քեզնից դա իրավունք, դու իրավունք չունես ինքը վրա ձեր բարձրացրել, դա նաև մեր ֆիլմի ասելիքներից մեկն էր, և Աստված ընդեղ ֆիլմի հարցը ես է, ով ընկեց, ասենք ֆիլմի հերոսի երեխային, թե երեխան ֆիլմի հերոսին, չէ, այդեղ ոնց որ ասենք այսպես շրջանալին, թե որն է, ով ընկեց, այս դեպքում նա նրան ընկեց, չէ, նա նրան ընկեց, և իմաստը նաև որ մահից լուսաբերեցինք, երևի այդքան։ Չեմ, վեր հարցեր։ Հիմա ձեն բազմաթիվ սենարների վրա եմ աշխատում, հիմա, բայց երեքին ամենամոտիկը, որ արդեն մոտենում է իր ավարտի կամ մի տեսք է ստանում, դա իմ գործընկերներից մեկի կողմից գրված մի գիրք է, որը ես ունեմ մի երիտասարդ զույգի մասին հայկական գյուղերից մեկում։ Այսպես քան կարամ ասեմ, կարծում եմ դա հիմա առաջին դիամետրաժ կինոնկարը, այդպես եմ ես։ Դրական վերջաբանով։ Վերջակետ չկա այդ կինոնում, որ ասեմ հենց դրական վերջաբան է, բայց նրանց այդ ուղին է հայկական իրականության մեջ ճիշտ տարբեր տեսակի թեմաներ են արձակվել, օրինակ այդ աղջիկ ու տղա հարաբերությունները մեր մոտ ինչ-որ սեռական հարաբերությունների երիտասարդ և այլն, այսպիսի թեմաներ են, դա կյանքի ինչ-որ մի փոքր պատմություն է, ու այդպիսով հենց ինքը վերջանում է, ինձ ինչ-որ մի մասը, հետո արդեն պետք է պատկերացնեք թե ինչ հասկանալ, չեմ կարող ասել, որ դա վերջաբան է։
Ինչ ես մաղթում եմ, որպեսզի մյուս տարի երկու ռեժիսորներն են փառատոն մասնակցեն լիամետրաժ ֆիլմերով։ Ուրախ նոտաներով ֆիլմերը։ Եվ հանդիպենք 30 րոպեից մեր մյուս մասնակցի շնորհակալություն։